Ես անընդհատ մեղադրում եմ ու մեղադրելու եմ Սերժ Սարգսյանին, այս գովզդի տղուն աճացնելու, մարդկանց ուղեղների մեջ մտցնելու, կեղծ իշխանափոխություն կազմակերպելու ու երկիրը հանձնելու համար։ Նիկոլի հետ միասին խիստ պատասխանատվություն պտի կրի սրան աճեցրած, սարքած, բերած, սրա կայուն ու անխափան ընթացքը մյուս բոլոր հայրենասերներին ոչնչացնելու, չեզոքացնելու շնորհիվ ապահոված Սերժ Սարգսյանը իր փեսու հետ միասին։ Ես տարիներով ֆինանսավորել եմ, պարզվում է, համաֆինանսավորել եմ այդ սխեմայի միջոցով Հայկական ժամանակ օրաթերթը։ Տարիներով։ Փաստորեն, ծայրահեղ ռադիկալ ընդդիմադիրներից հանգամանքների բերմամբ ազատության մեջ այսօր մնացել եմ միայն ես։ Նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր միշտ ասել են, որ 18 թվականի հեղափոխություն կոչված ավանտյուրան սարքեց Սերժ Սարգսյանը փեսու հետ միասին, որպեսզի Նիկոլին իր լակոտների բրիգադայով բերի իշխանության, Հայաստանը իմ ու ձեր հայրենիքը կազմաքանդելու ու թուրքերին ծախելու համար։ Իսկ ընդդիմադիր կոչվող պարլամենտականներն ու մնացած ֆեյքերը, սերժա-նիկոլական նախկին պաշտոնյաները, որ այսօր ընդդիմադիր են դառնում նախընտրական շրջանում, ստեղծված են դաշտը զբաղեցնելու համար, ինչպես նաև նրանց կողմից սպասարկվող իբր լրատվական տեղեկատվական համարյա ամբողջ դաշտը։ Տարիներով։ Մենք գալու ենք, մասնակցենք բոլոր պրոցեսների, փողոցային, զանգվածային, ընտրական, այս ծրագրով, հենց այս ծրագրով, հենց առաջին ու միակ կարևորագույն դրույթով մահապատժի վերականգնում, որպեսզի այդ ցմահ վերընկած պետական ազգային դավաճանները ենթարկվեն օրենքով սահմանված կարգով մահապատժի։